Արևելյան գործընկերությունը այս տարի նշում է իր 10-ամյա հոբելյանը։ Արևելյան գործընկերության նախաձեռնությունը Եվրամիության կողմից մեկնարկել է 2009 թվականին։ Մեծ գործընկեր երկրներին՝ Ադրբիջանին, Բելարուսին, Վրաստանին, Մոլդովային, Ուկրաինային և Հայաստանին կառավարման եվրոպական չափանիշներին առավել մոտեցնելու, ինչպես նաև արևելքում սահմանները կայուն պահպանելու նպատակով։ Արևելյան հարևանության հարցերով տնորեն Լորենս Մերեդիթի խոսքով այս 10 տարիների ընթացքում զգալի արդյունքներ են հասել այդ 6 երկրների քաղաքացիների համար՝ ներառյալ ավելի ակտիվ արևտուրը, տնտեսական զարգացումը և կենսամակարդակի բարձրացումը։ Այս տարի իրականացվելու են նոր ծրագրեր, որոնք էլ ավելի են խորացնելու երկրների միջև համագործակցությունը։ Լորենս Մերեդիթը ընդգծել է, որ Ադրբիջանը դիտարկվում է որպես հուսալի գործընկեր։ Ընդ որում, նրա խոսքով, արևելյան գործընկերությունը մեծ նշանակություն ունի ինչպես Եվրամիության, այնպես էլ նրա գործընկերների համար։ Ինչպես գիտեք, մենք աշխատում ենք Եվրամիության և Ադրբեջանի միջև նոր համաձայնագրի կնքման ուղղությամբ։ Մենք հուսով ենք, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և արտաքին գործերի նախարարը նույնպես կմասնակցեն արևելյան գործընկերության 10-ամյա հոբելյանին նվիրված տոնակատարություններին, որոնք կազմակերպելու են Բրյուսելում ընթացիկ տարվա մայիսին։ 15 ամիսրանից առաջ այստեղ Բրյուսելում արևելյան գործընկերության մասնակից երկրների և Եվրամիության առաջնորդները քննարկեցին հարցերի լայն շրջանակ։ Այդ օրակարգը ստացավ 20 առանցքային արդյունք մինչև 2020 թվականը անունը։